հիշում, բայց ես արդեն ասացի, որ այստեղ պետքա ի վերջո վերադառնալով ճգնաժամը որպես հնարավորություն կոնցեպտին, պետքա ի վերջո այդ գործընկերության մթնոլորտը ավելի ու ավելի առաջնահերթ ու շեշտադրված դառնա, որովհետև այս տրամաբանությունը ամենակարևորն է։ Որովհետև գիտեք ինչ, հիմա առիթ տվեցիք պան Ջանջուղազյան, չգիտեմ ինչքանով բանկը ինչի, բայց այս ընթացքում քննարկումները, երբ որ մենք ունեցանք, մենք շատ հաճախ ես ինքս ականատես եմ լինում հետևյալ փաստին, որոնց բովանդակության մեջ չեմ խորանում, այսինքն քննադատական կոնտեքստ չեմ դնում հարցի մեջ, ուղղակի փաստն եմ արձանագրում։ Ես հիշում եմ մի տարի տարի ու այսօրվա քննարկումները, երբ որ տարբեր ոլորտներ հասկանալի պատճառով գալիս են եւ բյուջեից անկնկալում են SSSSS կարգի աջակցություն։ Ես հիշում եմ 1.5 տարի, 2 տարի առաջվա քննարկումը, երբ որ մենք փորձում էինք ասել, որ բյուջեն շատ այդ նույն մարդկանց ներկայությամբ, բյուջեն մեր բոլորիս գրպանն է, պետք չի ամեն ինչ անել, որպեսզի բյուջե մի կոպեկ պակաս բան անել, վճարել։ Եվ ես այս հանդիպումների ընթացքում հիշեցնում էի մեր գործընկերներին, ասում էի, հիշում եք 2 տարի, հիմա եկել եք ասում եք բյուջեից ես տվեք, բայց որ խոսքը գնում է բյուջեին, ինչքան վճարումներ, ինչքանով եք պարտաճանաչ վճարում, այն ժամանակ դրա մասին խոսք չի գնում, եւ դրա համար էլ գործարար շրջանակներ իմ հանդիպումներից դուրս են գալիս, ասում են, դե բան չէր, մի քիչ դժգոհ ենք։ Լավ է, որ դժգոհ եք, որովհետեւ պետք է մեր վարքագծի մասին մտածենք, չէ՞։ Որտեւ ի՞նչ է նշանակում ՀԴՄ-ը չխփել։ Այն ժամանակ ասում էին կառավարությունը կոռումպացված է, այսպես բոլորը տանում են, մենք էլ ենք տանում։ Հիմա էլ ղալատ կանի մեկը, որ կասի կառավարությունը կոռումպացված է։ Հիմա էլ ես եմ ասում, որ այդ կոռուպցիոն այդ երևույթը տեղ մնացել է։ Եվ ես էլ եմ ասում, ՀԴՄ-ն չխփելը զինվորի հացը գողանալա, շատ կոնկրետ։ Եվ այստեղ չկմեղանալու կարիք ընդհանրապես չկա։ Երբ որ մենք գնում ենք մեր բիզնես պրոցեսները տեսնում ենք բոլոր հնարավորը կանգնած, այ որտեղ է հնարավոր մի բան գցել բան, ենկում։ Հետո կգա քաղաքական, տնտեսական, այն մյուս բաներում կգա եւ պահանջատիրություն կառաջանա, բա այս հարցը ինչպես է լուծվում, այն մի հարցը ինչպես է, ոչ մեկ չի ասում, այս բյուջեն հավաքվում է մեր բոլորիս գործադրած ջանքերի առումով։ Ոչ մեկ այդ թեման չի տալիս։ Երբ որ խոսում ենք, որ հարկային կարգապահությունը բարձրացնելու համար, բոլորն ասում են, բա մենք չենք կարող դա անել։ Ոչ մեկ չի ասում, որ մենք մեր պետական եւ ազգային ամբիցիաները, որպեսզի կարողանանք բավարարել, բոլորս պետք է ավելի շատ աշխատենք։ Եվ ես այդ հանդիպման ժամանակ նաեւ ասացի, այսօր խոսում են բանի գույքահարկի բարձրացման մասին եւ փորձում են դրա հետ կապված խնդիր առաջացնել։ Ոչ մեկ չի ասում, եկեք տենանք Երևան քաղաքի կենտրոնում գույքահարկը քանի կոպեկ է։ Ոչ մեկ չի ասում, եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում գույքահարկ, անշարժ գույքի հարկ ընդհանրապես գոյություն չի ունեցել։ Որտեւ այդ փախի տրամաբանության մեջ է եղել։ Որտեւ այդ անշարժ գույքի բանը, կադաստրային արժեքը դրված է եղել սեփականաշնորհումների հիմքում։ Եվ կոպեկներով, չնչին կոպեկներով այս դահլիճում ամբողջ Հայաստանի գույքը ոչ միայն սեփականաշնորհվել է, այդ հենց սեփականաշնորհվել է, հասկացենք, դրանից հետո գույքահարկ չի վճարվել։ Եվ այս տրամաբանությունը պետք է բան անել։ Այո, ես կարծում եմ, որ հիմա ճգնաժամը հասկանում ենք, մենք կվերադառնանք այդ նախորդ շրջանին, երբ որ ամենադաժան ձևով մենք պետք է բան անենք բիզնեսի կարգապահությունը եւ ստանդարտները բարձրացնենք։ Մենք այսօր խոսում ենք շուկաների բան շուկաներ ձեռք բերելու հարցում կառավարության աջակցությունը, որը շատ տրամաբանական բան է, բայց ես վերջերս մի առիթով այլ դրմփակ քննարկման ընթացքում ես ասացի, որ մի երկիր կատարած գործուղում էր, եւ այնպես ստացվեց, որ տենց պաշտոնական նվերների փոխանակման
process կա եւ այնպես ստացվեց որ այդ երկրի ղեկավարը ինձ որպես նվեր տվել էր այդ երկրում արտադրվող սննդի արդյունաբերության նմուշներ եւ երբ որ ես հետո ուսումնասիրեցի հասկացա այդ ինչ թեմա է այդ ոլորտների այդ արտադրանքները մեր երկրում արտադրված ինչի մենք չենք կարողանում շուկաներ մտնել դա ի՞նչ հարց է որտեւ մեր արտադրած արտադրանքները որոնք իմիջիայլոց ասեմ ինձ թվում է թե այդ ոլորտը մեր երկրում ինձ լավ էականորեն կայացած ոլորտ է բայց որ ես այդ նմուշները տեսա թե այդ երկրում որը մեր երկրի ստանդարտի մոտ երկիր է այնպես չի որ սուպեր զարգացած երկիր է ի՞նչ արտադրատեսակներ կան սկսած դիզայնից, սկսած փաթեթավորումից եւ այդպես շարունակ։ Ես հասկացա, որ մեր ընդհանուր բիզնեսի խնդիրն է, որ մենք միշտ նշաձողը դնում ենք ամենացածր սեգմենտի վրա, ամենացածր սեգմենտի վրա։ Որակական ամենացածր ստանդարտների վրա։ Որովհետեւ մեր մոտ կա գործարարության ստանդարտ։ Այդ գործարարության հիմա այլ նոր աղմուկ է բարձանալու, ավելի կարևոր է, որ այդ գործարարության արդյունքում հնարավորինս երկար, հնարավորինս բարձր, հնարավորինս լայն ավտոմեքենայով շրջեն, քան թե գումար ներդնեն գիտելիքի վրա, տեխնոլոգիայի վրա, ստանդարտի վրա, հնարավորինս երկար շարասյուներով շրջեն, քան թե բիզնեսի վրա բան անեն, գիտելիքի վրա, տեխնոլոգիայի վրա, նորարարության վրա գումար դնեն։ Եվ դրա համար էլ այսօր այս վիճակներն են ստացվում։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ ստանդարտների բարձրացումը, ամեն ինչի ստանդարտների բարձրացումը։ Հենակա գնանք նայենք շինարարությունները մեր երկրում։ Ես քանի անգամ բարձրացրել եմ մեր երկրում շինհրապարակների որակի հարցը։ Մենակ մեր երկրում շինհրապարակը գնում, նայում ես, պատկերացում ես կազմում, թե ընդհանրապես ինչ բիզնես կուլտուրա գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Որտեվ շինհրապարակ Հայաստանի Հանրապետությունը նշանակում է աղբանոց առաջին հերթին։ Սրանից բխող մենթալիտետային եւ մնացած բոլոր բաներով։ Եվ այնպես որ այո, պետք է մենք շատ հստակ ստանդարտ դնենք, մենք պետք է բիզնեսին անենք, ասենք դու գործընկեր եք, թե գործընկեր չեք։ Իսկ գործընկերը հետեւյալն է, երբ որ վիճակը լավ է, եւ ընդ որում վիճակը լավ է այդ թվում կառավարության ձեռնարկած քայլերի միջոցով, պետք չի ասել, վայ, մենք բան ենք, երբ որ հարկեր վճարելու ժամանակն է գալիս, բոլորը բան են անում, դառնում են, այն հայտնի լացի պատմությունը սկսում է։ Երբ որ ասեն ճգնաժամը գալիս են, ասում են, դե բյուջեից 1 միլիարդ մեզ տվեք, 5 միլիարդ ընդեղ տվեք, 100 միլիարդ ընդեղ դրեն, 60 միլիարդ ընդեղ դրեք, այդ որտե՞ղ էիս, դուք ասում եք, չկա այդ փողը, չկա բյուջե, հնարավոր չի վճարել։ Դուք եք ձևավորում, մենք բոլորս ենք ձևավորում բյուջեն։